Հայկական Կարիտաս խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության, ինչպես նաև ուրախ արագիլ տոնակատարությունների սրահի կողմից առողջացիր փոքրի կարգախոսով իրականացվել է ակցիա Վանաձորի բժշկական կենտրոնի Նարեկ մանկական բաժանմունքում։ Ակցիան մեկնարկել է 2013 թվականի նոյեմբերից և տևել է 6 ամիս։ Այս ընթացքում վերոնշյալ 3 կազմակերպությունների շահառու փոքրիկները մուլտֆիլմի ամենատարբեր հեքիաթային հերոսների մասնակցությամբ պարբերաբար այցելել են մանկական կենտրոն, ուրախացրել վատառող փոքրիկներին, ապահովելով նրանց համար բարձր տրամադրություն։ Ակցիայի ընթացքում Նարեկ մանկական կենտրոնի մի փոքրիկ հատվածում նախապես տեղադրվել են նկարչական պարագաներ, նպատակ ունենալով այս կերպ նպաստել երեխաների հետաքրքիր ժամանցի կազմակերպմանը։ Փոքրիկները լրացնելով համապատասխան հարցաթերթիկները անգամ չեն պատկերացնում, որ իրենք մասնակցում են մրցույթի։ Թվով 50 մասնակից փոքրիկների լուսանկարների ցուցահանդեսը կայացավ Վանաձորի բժշկական կենտրոնի Նարեկ մանկական բաժանմունքում, որտեղ էլ հանդիսատեսի քվեարկության որոշվեց լավագույն 3 նկարները։ Օրը սպասված էր ոչ միայն փոքրիկ մասնակիցների, այլև մանկական կենտրոնի ողջ աշխատակազմի կողմից։ Քանզի ապրիլի 25-ին Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Մհեր Մարգարյանի գլխավորությամբ հանդիսավոր տոնվեց Նարեկ մանկական բաժանմունքի 22 ամյակը։ Ամիսներ առաջ երբ պատահական այցելեցինք մանկական բաժանմունք, մենք ականատես եղանք երեխաների տխուր առօրյային, որովհետև ամեն ինչը անցնում էր բժիշկների ուշադրության տակ ներարկումների մեջ, ու երեխաներն ու ծնողները բավականին հոգնած էին և երեխաների աչքերը ավելի շատ տխրություն էին իրենց մեջ պարուրում։ Եվ մենք որոշեցինք մի քիչ օգնել ծնողներին, նաև բժշկական անձնակազմին, երկրորդ հարկի մանկական բաժանմունքում թերապևտիկ կազմակերպեցինք նկարչական մեծ պատեր, երեխաներին յուրաքանչյուր շաբաթ տրամադրում էինք համապատասխան գրենական պարագաները, որ իրենց ազատ ժամանցը մայրերի հետ, ինչպես նաև ուրախ արագիլի, ուրախ հերոսների, ծաղրածուների հետ միասին նրանք նկարեն։ Բարի խղճով, հանգիր խղճով է տանում, ինչ-որ միտեղ հիվանդության այս կամ այն տեղը, սակայն շատ ավելի սուր է տրվում հարթը, երբ երեխաներն են հիվանդանում, և կարծես թե իրավի շատ կարևոր է, որ հիվանդության դեմ կռիվը միայն տեղերով, տեղամիջոցներով, սարքավորումներով չէ, որ տեղի ունենում, այլ բժիշկների պարտավորության մեջ նաև ոգին դնելն է, տրամադրելն է։ Առաջինս շնորհավորում եմ այս միջոցառման կապակցությամբ ձեզ և շնորհակալություն եմ հայտնում մեր կազմակերպիչներին, մեր խաչվող ուղիներ, հայկական Կարիտաս, ինչպես նաև ուրախ արագիլ կազմակերպությունների կազմակերպիչներին, որոնք ոչ միայն այսօր այս հաճելի օրը, այլ արդև մոտ կես տարի է աշխատում և համագործակցում են Վանաձորի բժշկական կենտրոնի մանկական ծառայությունների հետ և իրենց ուրախ միջոցառումներով, կազմակերպչական փոքրիկ նուանսներով, ինչպես նպաստում են բժշկական արդյունքների լավացմանը, այն է, երեխաներին պարգևում են հաճելի ժամանակ, նրանց սովորեցնում են որևէ բանով զբաղվել, ինչպիսին է նկարչությունը, դրանով կտրելով նաև իրենց հոգեբանական մտածելաձևից, որ իրենք հիվանդ են և իրենց զգում են շատ լավ, և դա ինչ-որ ձևով նաև նպաստավոր ազդեցություն է թողնում բուժական արդյունքների վրա։ Միջոցառման ներկա հյուրերի կազմում են բժշկական կենտրոնի աշխատակիցներ, երեխաների հիմնախնդիրներին առնչվող կազմակերպություններ, պետական այրեր։ Ողջույնի խոսքով միջոցառումը պաշտոնապես բացեց Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Մհեր Մարգարյանը, որից հետո լավագույն նկարների հեղինակները պարգևատրվեցին։ Այնուհետև խաչվող ուղիներ, հեքիաթ մանկական զարգացման կենտրոնի փոքրիկները ներկայացրին թեմատիկ բեմականացում, որտեղ հիվանդը բժիշկն էր։ Նարեկ մանկական հիվանդանոցում տիրում էր ուրախ տրամադրություն։ Ակցիան հոբելյանական օրվան զուգահեռ նշելու նպատակն էր ձևավորել առողջ ուրախ սերունդ, այնքան առողջ, որ բժշկական կենտրոնի ծառայություններին դիմելու հարկ չառաջանա, կենտրոնը իր գործունեությունը շարունակի մանկական սրճարանի վերածվելով։ Վերջում կատակեց Հայկական Կարիտաս հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղի փոքրիկ իշխան կենտրոնի համակարգող Նարինե Ղազարյանը։ Խաչվող ուղիների հետ համատեղ որոշեցին կազմակերպել ակցիան, հավաքեցինք բոլոր նկարները այս ամիսների ընթացքում, և այսօր ցուցադրված են բոլոր հիվանդության մեջ գտնվող երեխաների նկարները, որոնք արդեն այստեղ առողջ վիճակում են հանդես գալի։ Նաև մրցույթ կլինի մի փոքր, հանդիսատեսը իրենք պետք է ընտրեն հաջողված նկարին, հա, նկարչին։ Այսպես, և այսօրվա օրը արդեն համընկավ նաև մանկական հիվանդանոցի բացման 22 ամյակի հետ։ Այս հիվանդանոցը սիրվել է շատ, այս հիվանդանոցը փայփայվել է, նա եղել խնամված ձեռքերում և մինչև օրս խնամվում է։ Ես ցանկանում եմ շնորհավորել բոլոր աշխատակիցներին, բժքույրերին, բժիշկներին,
մեր ապակինված երեխաների, նրանց ծնողների, որոնք շատ հոգացել են իրենց երեխաների ապակինման համար։ Եվ շատ շնորհակալություն եմ հայտնում այս հիասքանչ կազմակերպություններին հասարակական, որոնք այսպիսի գեղեցիկ միջոցառում են կազմակերպել, որ և միջոցառման շնորհանդեսը համընկել է հիվանդանոցի Հոբելյանի հետ։ Ես շնորհակալություն եմ հայտնում խաչողներին, հայկական կայտասի այս սրանքային կազմակերպություններն են, որոնց ուրեմն աջակցությամբ բազմաթիվ ծրագրեր են իրականացնում մեր քաղաքում և ընդհանրապես նաև Կաշիի տարածաշրջանում շատ ակտիվ կազմակերպություններ են և խոսքս որտեղով Լոռու մարզպետի անունից ողջունում եմ ողջ ամբողջ կոլեկտիվին, ողջունում եմ նաև պարոն Մարկարյանին որպես այս հաստատության ղեկավար և ինչպես Տիկին Ղազարյանը նշեց, Պաստորեն Նարեկ բաժանմունքը, մանկական բաժանմունքը, Նարեկ ուրեմն անվանյալ, և պատկերասրահ, ինչպես տեսնում ենք, և նաև երասիրությամբ։ Այսինքն շատ կարևոր է, որ երեխան իրեն զգա ոչ թե հիվանդի կարգավիճակով, այլ կարգավիճակով, այլ ստատուսով նա ներկայանա։ Միջոցառման ավարտին հյուրերը հրավիրվեցին տոնական սեղանի մոտ, հյուրասիրվեցին, կտրվեց հոբելյանական տորթը, որին հաջորդեց բարեմաղթանք կենացները։ Հիվանդ եք, հիվանդ եք, հիվանդ եք, հիվանդ եք, ուղղակի դեռ չգիտեք, հասացեք, խնդրում եմ, այդ տեսեք, որ հիվանդ եք, հիմա մենք ձեզ կհուշ ենք, հրասկուրը միշտ ծամուր է, նրա ձեզքը միշտ պատում է, համայանք կբացովի է, չէ մայի կանդումին է, հրասկուրը։ Հերմինե Այվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։